Հավանականությունը կարծեմ հարցեցի կմեծանա թե չէ։ Ես կարծում եմ, որ էսկալացիայի հավանականությունը այս պահին էլ առկա է։ Մենք ըստ էության այն հռետորաբանությունը առնվազն, որին ականատես եղանք Ադրբեջանի նախագահի հարցազրույցում, թույլ չտալիս մեկ վարկյան անգամ թուլացնելու մեր զգոնությունը, ավելի նույն հարցազրույցում մենք լսեցինք անթաքույց տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սուվերեն տարածքների, ինքնիշխան տարածքների նկատմամբ. Մենք տեսանք, թե ինչպես են, այսինքն, Հայաստանի այս կամ այն քաղաքները կամ մարզերը անվանվում ձևախեղված ձևով, մեծ հաշվով ամբողջ Հայաստան Հանրապետություն անվանվում Արևմտյան Ադրբեջան եւ այլն։ Եվ այո, էսկալացիայի հավանականություն միշտ էլ կա։ Արդյոք այդ հավանականությունը կմեծանա ընտրությունների ընթացքում տարբեր երկրներում տեղի ունեցող։ Կարծում եմ, որ ռացիոնալ կլինի այդպես մտածել, այո։